Իմ վերջին տարվա սերը։ Ես չգիտեմ իրան ոնց նկարագրեմ, բառերս չեն հերիքի։ Սա այն աղջիկն է, սա այն նրբիկն է, ում համար ուզում ես ամեն ինչ անել։ Չես ուզում ինքը ինչ որ մի նեղություն տենա այս կյանքում, որովհետև ինքը ֆանտաստիկ նուրբ աղջիկ է։ Իրան եթե ինչ որ ծիծաղացնում ես, ինքը բերանը փակ է խնդում։ Ինքը այդ տիպի ամաչկոտ է, ինքը այդ տիպի նրբիկ է։ Իրա կոմպոզիցիան։ Ախր ինքը այնքան բալանսավորված է, որ շատ դժվար է ինչ որ մի հատ կոմպոնենտ առանձնացնելը, բայց ամեն դեպքում եկեք փորձեմ։ Ինքը սպիտակ ծաղիկների մասին է։ Այստեղ ամեն ինչից ինչ որ մի հատ պատկերավոր նամյոկ է։ Ամեն ինչից շատ քիչ է ու շատ բալանսավորված է։ Այդ սպիտակ ծաղիկների վրա պատկերացրեք լցված է շաքարի փոշի, կամ շաքարավազ, կամ վառած շաքար, կամ քաղցր այս գույնի բամբակ։ Ես պատկերացնում եմ դպրոցական չէ, ավելի շատ ուսանող աղջկա վրա, ու իմ սուբյեկտիվ կարծիքն է, ես այն չեմ պատկերացնում ավելի տարիքով կնոջ մաշկին։ Այս տարբերակը ինքը իր գույնը նույնպես հուշում է, որ ավելի կենսուրախ, ավելի կյանքով լեցուն աղջիկների համար է։